Պարոն Սուքեսյան, բարև ձեզ։ Դուք Աստվածաշունչ վերջին անգամ երբ եք կարդացել։ Չեմ կարդացել վերջի անգամ։ Ընդհանրապես չեք կարդացել։ Ապես կարդացել եմ։ Հա։ Բարև։ Իսկ Աստծո 10 պատվիրանները Աստվածաշնչյան գիտեք։ Մի հատ կարելի է ձեզ մի բան ասեմ։ Խնդրեմ։ Ես իմ Աստծու հետ հաղորդակցվում եմ, բայց ես շատ բաներ այս տարիքում արդեն մոռացել եմ։ Այսքան։ Գիտեք, Աստվածաշնչում ասվում է։ Բան ասեմ։ Խնդրեմ, պարոն։ Չգիտեմ դուք ինչ եք ասում, ինչ է ասում։ Ես ասում եմ։ Աստվածաշնչյան մեջբերումը։ Ներողություն եմ խնդրում, հա։ Դուք մեջբերումը արեք։ Ես ձեզ ասացի, որ շատ բաներ այսօր չեմ կարող անգիր ասել։ Խնդիր չի, այնպես է, որ Եվ ես կարծում եմ ներողություն։ Եվ ես կարծում եմ շատ քաղաքացիներ նույնը չեն կարող ասել, բայց ասու հետ հաղորդակցվելը պատվիրանների շրջանակներում լինելը ինքը ես կարծում եմ ցանկացած քաղաքացի պետք է այդպեսին լինի, սա է։ Իսկ մնացածը ես չեմ կարող սալմոս կարդալ կամ անգիր ասել, վարչապետին նոր մինչև անգամ ինձ մոտ բան առաջացավ, որ ինչ արագ է կարողանում սովորի եւ ասի, որտեվ բավականին մեծ ծավալի մասին է խոսքը, չէ, ամեն անգամ մի 25-րդ է, չգիտեմ, 30-րդ է կամ ինքը ասում է։ Հիմա խնդրում եմ այսքանով բավարարվենք, դուք ինձ հարցեր տվեցիք։ Շնորհակալություն։ ոչ մի հարցի չպատասխանեցիք, պարոն։ Որովհետև ես պատասխանելու չունեմ ձեզ պատասխանելու, ես ասեցի ինչ որ դուք ասեցիք, ես ասեցի ինչ որ կա իրականում։ Արձագանքն է ուղղակի ուզում լսել։ Վարչապետն ասաց Քրիստոսին մենակ չպիտի թողնենք։ Հիմա եկել եք Քրիստոսին մենակ չթողնենք։ Նայեք մի բան ասեմ ձեզ, ես մի բան եմ գիտակցում, ասեմ ես ինչի եմ եկել։ Ես գիտեմ եկեղեցու հետ առնչությունները իմ այս տարիքում, որ միշտ ունեցել եմ, ես կնքվել եմ, ես եկեղեցի եմ գնացել, ես հասկացել եմ, որ իրոք բարենորոգման կարիք ունի եկեղեցին։ Բայց ես համարել եմ, որ դա միայն իմ գործը չի։ Եվ այսօր ես ուրախ եմ, որ պետականությունից ելնելով, որ քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունվել է, դրանից ելնելով Հայաստանի Հանրապետության կառավարությունը, իշխանությունը, որ ուզում են բարենորոգեն եւ որպիսի եկեղեցին եւ պետությունը իրար հետ լինեն, սա շատ ողջունում եմ, դրա համար ես եկել եմ մասնակցելու։ Ես հասկանում եմ, որ երկար չի կարող շարունակվել, ես լավ ճանաչում եմ եկեղեցականներին, տարբեր առիթներով առնչություններ եմ ունեցել, երևանցի եմ ես, հայաստանցի եմ, ակտիվ միշտ ինչ-որ մի ունեցել, չէ, պարոն Սուքեսյան, հարսանիքա, կնունքա, թորների կնքվելա, չգիտեմ, հազար ու մի առիթով նույն եկեղեցին կնքել է։ Այդ ո՞նց եղավ, որ այդ հազարամյա եկեղեցին այն ժամանակ ընդունում։ Նայեք, ես մի բան եմ ուզում խնդրեմ էլի, դուք ես ուղղակի ուզում եմ ձեզ ասել, որ ես ինքս բավականին պետականության հետ առնչությունների ժամանակ շատ բան եմ տեսել։ Ես վերջերս մի հատ մտքովս մի բան էր անցել, ուզում եք ձեզ փոխանցեմ։ Հնարավոր է դա ձեր ծնողներին, իմ ծնողներին, ինձ էլ է վերաբերվում, ձեզ էլ։ Բրեժնևը երբ որ կանգնում էր Լենինի դամբարանի գլխին, այդ համապատասխան ինչ-որ բան էր կպցրած լինում, իրենց այդ վարքագիծը միջև այսօր մեր սերունդերի մեջ մնացել է։ Բայց Հայաստանի Հանրապետությունը հռչակվել է շուկայական ժողովրդավարական երկիր սոցիալական։ Դրանից հետո ոչ մեկ այդ նորմերը չի պահպանել, այդ ուղղությամբ չի գնացել։ Այսօր մարդը բիզնես է անում, որպեսզի աշխատատեղեր ստեղծի, որպեսզի բարեկեցություն ապահովի, ինչ ասեք այդ մարդկանց հասցեին խոսում են։ Բայց լավ, ինչ ենք ուզում, մեր ուզածը, մեր երկիրը ինչ դարձնենք։ Աշխարհում երկրներ կան, ստեղծված, բարեկեցություն են ապահովում, շրջանառություն ունեն, գործունեություն են ծավալում։ Լսեք, սա չի կարող լինել, սա ես նորից եմ ասում, Բրեժնևին եմ հիշում ու հիշում եմ, որ մտնում էիր խանութ ժամը 1-ից հետո ոչ մի բան չկար, կարողա 4 հատ կաթի շիշ լիներ։ Հիմա այս մեր ազգը ինչ է ուզում, այդ որ ասում են ժամանակին, լսեք, չի կարող դուք, ես չգիտեմ ինչ է ուզածներդ, ինչ պետք է լինի այստեղ, նայեք մեկն ինձ ասում է, լսեք, ասում է ադրբեջանական նավթ, լսեք ուշադիր։ Ադրբեջանական փողերով եք լսել։ Բան ասեմ էլի ձեզ, չգիտեմ դուք ձեր դեկան նով ա եղել, ամբյոնի վարիչը,
Հետո ինչ կա, ես հիմա օրինակ Հայաստանում դու պրոբլեմ կա, մարդը սրտանոթային հիվանդա գնում է գինեկոլոգի մոտ։ Հիմա մարդը, որը որ տնտեսագետ չի, ոնց է միտք արտահայտում։ Կարա գնա տնտեսագետին խնդրի ասի, խնդրում եմ բացատրեք, սա ինչ է նշանակում։ Շատ ճիշտ կետի եկաք, դրա համար են ասում Աստծունը Աստծուն, Կեսարինը Կեսարին։ Դուք հիմա ոնց որ չեք խառնվում Աստծո գործերին եւ եկեղեցու գործերին։ Բիզնեսմենը պիտի զբաղվի բիզնեսով, քաղաքականությամբ զբաղվի, քաղաքական Ես իրավունք չունեմ հա իմ հավատքի հետ կապված ընտրություն կատարեմ, գիտակցեմ։ Մեր սահմանադրությամբ եկեղեցին եւ իշխանությունը Ինչ եմ ասում։ Իհարկե անջատեն, բայց այսօր շատ հետաքրքիր չէ, ոչ մեկ չի խախտում։ Այսօր շատ հետաքրքիր բան ասաց պարոն վարչապետը, ասաց, որ եկեղեցին եւ պետությունը պետք է իրար հետ լինեն։ Ասեմ ինչի։ Մնացածով կասեք, բայց այս ինչ եք անում, ինչ եք իմ ընտանիքը կայքայում։ Այն մյուսը կասի, եթե դա տատիկն է։ Կասի տատիկ, բայց ինչ ես ուզում կռիվ գցես մեր ընտանիքում։ Տատիկ ինչի չես դու սա պաշտպանում։ Տատիկ ինչու ես ուզում մեր ընտանիքը կայքայել։ Հիմա մեր երկրում կռիվը վարչապետն է գցել, թե կաթողիկոս։ Մեր երկրում ինստիտուտը, որը որ պետքա զբաղվի կրոնով եկեղեցին, հա, այդ սպասավորները այլ ֆունկցիաներ են իրանց վրա վերցրել, այլ իրավունքներ են վերցրել, որը չունեն։ Հետո ոչ մի թափանցիկություն չկա, օրինակ դուք կրթված մարդ եք, մինչև այսօր ձեզանից ասում են, որ դուք պետք է հայտարարագիր լրացնեք, բայց դուք ինչի չեք ասում, բա եկեղեցի ջան, մոմը վաճառում եք, այտենց աշխարհում կետ կա, որ միլիոնավոր դոլարների շրջանառություն լինի, բայց ոչ մի փաստաթուղթ չլինի, ոչ մի հարկի վճարման պահանջ չլինի, ոչ մի բան չկա, չգիտենք այդ գումարները հասարակությունը, բա իմ գումարն է, ձեր գումարն է, տրվում է եկեղեցուն, բա իրավունք ունեմ հարցնեմ, ուր է գնացել այդ գումարը, բա դուք հարցնում եք նվիրատվությունների հաշվին է, բարեգործությունների հաշվին է։ Երբ որ մոմի համար վճարում ես, մոմ ես ձեռք բերում, այդ Իմ ծառայությունն է եկեղեցուն, դա էլ իմ ներդրումն է հայոց եկեղեցուն, իմ հավատի գրավականն է։ Ու մենք հազարամյակներով այդպես ապրել ենք, մենք մոմ ենք գնել եւ վառել ենք մեր հոգու խաղաղության, մեր հարազատների հոգու եղեք, բայց ձեր ընտանիքում ձեր տատիկը, որ ուզենա ձեր ընտանիքը քանդի, այլ ծառայությունների ենթարկվի, այլ տեղերից ուղղորդվի, այլ տեղերից հրահանգներ ստանա, դուք ինչ կանեք, կասեք տատիկ չի կարելի, չէ, դե գնացեք ասեք։ Բայց այդ տատիկով է, ամբողջ հարցը հենց Եկեղեցին է, ես նկատի ունեմ ընտանիքի Եկեղեցին ոնց է քանդում։ Ընտանիքի անդամ է եկեղեցին, եկեղեցու Ինչ է արել, պարոն Սուքիասյանն ասեք։ Համակարգողները, դուք չգիտեք, ես մեկ շատ բան գիտեմ։ Ինչ է արել։ Ես չեմ ուզում ուղղակի, լսեք, ես չեմ ուզում դրա մասին խոսեմ, որտեվ չեմ կարծում, որ տեղին է իմ խոսելը, թող խոսեն հոգևորականները, որոնք որ ինձանից 10 անգամ ավելի շատ գիտեն ու իրավունքն էլ ունեն ավելի շատ։ Չնայած ես էլ որպես քրիստոնյա քաղաքացի ես էլ իրավունքներ ունեմ, բայց ավելի շատ ունեն եկեղեցականները, ինչի որտեղ նրանք են ամեն օր առնչվում։ Սա է։ Նույն հոգևորականները մեզ այդ զրույցում ասում են, որ վարչապետն է ուղղորդվում այլ երկրից եւ կազմաքանդում է։ Հիմա նայեք, հիշեցի ու հավատացած եղեք, օրինակ որ ես տեսնում եմ մարդիկ, որոնք որ հերոստացույցի արչև կամ ինչ-որ ձայնագրություններ են անում, մտքեր են արտահայտում, ես իրանց ճանաչում եմ, իմ համար օրինակ անհասկանալի է, այդ մարդիկ ոնց են օրինակ, ոնց են արտահայտվում, իրանք իրանց ճանաչելով, Մենք էլ ենք այդ նույն շոկը ապրում, պարոն Սուքիասյան, Նավասարդ Կճոյանի հետ կապված վարչապետն էր, բազմաթիվ որակումներ տվել, էլ Բենթլի Սամո, էլ այդ նույն Նավասարդ Մի րոպե, ես էլ եմ տվել, Ոնց Նավասարդ Կճոյանով եք բարենորոգում եկեղեցին։ Մի հատ հետաքրքիր բան եղավ, հա։ Եթե ուզում եք կիսվեմ ձեզ հետ։ Իհարկե, ձեր ասածը ճիշտ է, ես կիսում եմ ձեր մտահոգությունը, որ ոչ միայն Նավասարդ Կճոյանը, այլ ցանկացած կարգը խախտողը պետք է հեռանա։ Այսօր ծափ եք։ Ներողություն, ես Կճոյանին ծափ չեմ տվել։ 10 եպիսկոպոսների։ Չէ, 10, նայեք, մի րոպե, 10 եպիսկոպոսների գործողությունը, որը որ իրանք սկսել են, ես դրա համար եմ ծափ տվել։ Հիմա լսեք ինչ եմ ձեզ ասում։ Կլսեք ինձ ուշադիր։ Ես կարծում եմ, սա ոնց որ ազգային բնավորություն է, եթե ուզում եք ես փոխանցեմ ձեզ։ Հայաստանի Հանրապետությունում
այդքան շատ չեն կրթված մարդիկ, այդքան շատ չեն մասնագետները, բայց եթե վերցնում են գործադիր մարմնում մասնագետը իր թիվ 1 խնդիրը, որ ինքը իրավունք չունի գործադիրում լինի, իր կոռումպացված լինելն է։ Բայց այդ մարդու միտքը, իր խորհրդատվությունը, իր փորձը իմ պետությանը պետք է։ Եկեղեցում էլ կան մարդիկ, որոնք որ ոնց որ գործադիրում կա, որակում ենք որպես կոռուպցիաներ, այնտեղ էլ որակենք։ Չէ, քանի որ այս պայն վարչապետի հետ եք որպես գործիք պահ։ Հիմա Հայաստանի Հանրապետություն, հիմա ձեր օրինակ բանը, ձեր լրատվականի ղեկավարը ամբողջ կյանքը աշխատավարձները չի գրանցել։ Հիմա իրան ինչ պետք անենք, տանենք գիտեք որ նման որակ։ Ես գիտեմ, ինձ հարցրեք։ Ես ինչ եմ անում։ Լսեք, տեսախցիկի առջև եմ, չէ՞ ձեզ ասում։ Հիմա դուք ասում եք Կճոյանը, ես էլ ասում եմ ձեր ղեկավարը։ Հիմա ինչ եք դուք, ես ձեզանից տարիքով մեծ եմ։ Ձեր ղեկավարին ճանաչում եմ, հարաբերություն եմ ունեցել։ Ո՞վ է մեր ղեկավարը, որ ուշադիր, այս չէ, այն որտեղ որ աշխատել եք առավոտում։ Լսեք ուշադիր։ Հա, ներողություն, ես հա։ Չէ, ես առավոտը նկատի ունեմ, որը ժամանակին մենք խոսել ենք։ Հիմա ինքը շատ ժամանակ ելույթներ ա ունենում, ճիշտ է։ Բայց ես օրինակ համարում եմ, որ ինքը պետք է լրագրողությամբ չզբաղվի, որտեղ լրագրողությամբ զբաղվողը Պարոն Սուքիասյան, այստեղ ընդհատենք, նայեք, Արամ Աբրահամյանի լրատվամիջոցը ես հիմա չեմ ներկայացնում։ Ես չգիտեմ, բայց ձեր գործընկերոջ մասին եմ ասում։ Իսկ այդ էթիկան, որ դուք ասում եք էթիկա, ես էլ էթիկայի նորմեր կա, որոնք որ ուզում եմ ձեզ խնդրեմ դուք պահեք, հա։ Հիմա, բայց ես պետք է միջև վերջ ասեմ։ Հիմա դուք, երբ որ ինքը այդ խախտումները արել է, ինքը չի կարա այդ նույն ազնվությամբ իր լրագրողների հետ հարաբերել։ Հիմա բան եք ասում իմ նախկին խմբագրի հետ կապված, ես չեմ կարող հակափաստարկներ հարցազրույց չեմ տալիս, շնորհակալություն։